Երեմիայի մարգարեությունում Աստված հրահանգում է, ասում է. Չարի դեմ պայքարի ընթացքում իմ անունից օգնության կանչեք Արարատյան թագավորությանն ու Ասկանազյան գնդերին։ Այսինքն Արարատյան թագավորությունը դեռևս մարգարեության շրջանում հիմք տակարանում համարվել է չարի դեմ պայքարող ուժ, եւ հայոց զորքերը Ասկանազյան գնդերը համարվել են չարին պատժող այդ զորքերը։ Այս պատերազմն էլ մեզ համար պարտադրված պատերազմ է։ Հայ ազգը ցանկություն չուներ պատերազմելու, վստահ եմ, բայց նույնիսկ պարտադրված լինելու պարագայում մեր ազգը ցույց տվեց, որ պատրաստ է համախմբվելու և իր համար ցանկալի խաղաղությունը հաստատելու։ Միասին Հայր մեր աղոթք ասենք։ Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Հայր մեր, որ ես ես, Սուրբ Մեղիցի անունքով, եկեցե արքայ։ Աստված ասում է, ով սուր վերցնի, սրով կընկնի։ Հետևաբար ով սուր է վերցնում անարդար ձևով, անարդար նպատակով, ապա նա պիտի սրից ընկնի։ Պիտի սրից ընկնի որևէ արդար ուժի։ Հետևաբար մենք միշտ պիտի այդ սուրը պատրաստ ունենանք, որ անարդար կերպով մեր դեմ սուր վերցրածին կարողանանք սրով գցել։ Աստված նաև ասաց, որ այն ծառը, որ բարի պտուղ չի տալի, պետք է կտրել և կրակը գցել։ Հետևաբար պետք է ունենալ բանակ և փառք Աստծո մենք ունենք, որը հենց այդ սուրն է, որ պիտի կտրի այդ պտուղ չտվող ծառը և դեմ գցի կրակը։